Պարտենայեթում լրատվության ժամը մոլորակդան փոպել է մարզային իրադարձյունները, ստուդիաման այդ կապետյանն եմ բարև ձեզ։ Սվերդլով և կատնաջուր համայնքներն այսու հետ կունենան շուրջօրյա ջրամատակարարում։ Ներդրումն արվել է կառավարության կողմից, մարզպետ Արթուր Ալբանդյանի հանձնարարության փոխմարզպետները տեղում ծանոթացել են շինարական աշխատանքներին։ Ես 82-տեն 10 տարին հեչանենք 70 տարվա մեջ, ես չեմ տեսել, ես գյուղում սենց մեծ միջոցառումներ։ Ստեփանավանի տազաշրջանի Սվերդլով համայնքում ջրի ներքին ցանցի վրա կառուցման մեկնարկը կտրվի օգոստոսին։ Անհրաժեշտ քանակությամբ նոր խողովակներն արդեն գյուղում են, 450 միլիոն դրամ արժողությամբ ջրամատակարման համակարգի շինարարություն իրականացնելու են Արարատշին տրեստի մասնագետները։ Որպես մարզի հիմնախնդիր մարզպետի կողմից ներկայացվեց Հայաստանի Հանրապետության նախագահի այցի ժամանակ և մարզի երեք կարևորագույն հիմնախնդիրներից մեկը դարձավ խմելու ջրագծերի կառուցումը Լոռու մարզի ուրեմն Ճոճկան, Մեծայրում, Կաթնաջուր, Սվերդլոր համայնքներում։ Ծրագիրը կլինի նաև հետագայում շարունակական, ներկադրությամբ արդեն մի քանի համայնքներում ավարտվել է, Ճոճկան, Մեծայրումում։ Կաթնաջուրը եւս Լոռու մարզային 5 համայնքներից է, որն ընդգրկվել է գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրերի իրականացման գրասենյակի միջոցներով ջրամատակարման համակարգի բարելավում ծրագրում։ 168 միլիոն դրամ ներդրում, որից 10%-ն է համայնքայինը։ Համայնքապետի խոսքով 380 տնտեսություն եւ ավելի քան 2000 բնակչություն ունեցող գյուղն արդեն իսկ շուրջօրյա ջրամատակարարում ունի։ Ընդհանուր առմամբ անցկացվել երկարադիմացկուն պոլիեթիլենային խողովակների 15000 գծամետր ներքին ցանց, առկա է ջրի բարձր որակ։ Նորը վերս է ջուր է գալիս, հաշիվ էր գյուղը ցանցավորված է, քանի որ սաղ կրանցերի բաց է, գազարյան ջրեմ, իրան ծելատը ջրեմ են։ Համարյա գտնվում է բասենից վերևի կետերում, որ ստեղ ջուր կա, այսօր վանորով, ամար վանորով, հաշիվ էր գյուղը լրի ցանցավորված է, ջուրը գալիս է մաքուր, մաքուր զուլար ջուրա, այն ժամանակ հատ ռուբա էր տրակայում, հա ժանգաջուր էր գալի, մարդիկ դաժե փորացավերին երևի ինգնեմ իմ կարծիքով, իսկ մի մաքուր ջուրը գալիս է, տունես ոչ կեն լծվում է, լրիվ տունը ցանցավորվում է, բաղնքով, ամեն ինչով, դե որ ստեղը ցանցավորում են գյուղի կենտրոններում, ներքիններում, բավական հիմնականում ջրուն են պաստառանի։ Ինչպես գյուղապետը, այնպես էլ բնակիչներն իրենց երախտագիտությունը հայտնեցին Հանրապետության կառավարության ու Լոռու մարզպետին իրենց համար կարևոր կենսական խնդրի լուծման համար։ Ծրագրի իրականացման արդյունքում հաջողվել է համայնքում իրականացնել 24 ժամյա խմելու ջրի ջրամատակարարում և ամենակարևորը որակյալ ջուր, նշեմ, որ նաև բարձր ճնշմամբ, ինչը այսօրվա պայմաններում նաև անհրաժեշտ է կենցաղային տեխնիկաների նորմալ բնականոն աշխատանքը ապահովելու համար։ 70 տարեկան, 75 տարեկան կնիկի, արխեին վերեմ ունեմ, մարգսել եմ ջրեմ, սոխել ունեմ, համեմել ունեմ, անուշտերել ունեմ, որ հավաքեմ տանեմ իմ երեխանց, շատ գոհ եմ, մեծապատիվ։ Ես շնորհակալություն եք հայտնում ձեզ, որ դուք հարգել եք նաև մեր ժողովրդին, հարգել եք մեր հնավունը, մեր սովորությունն ու ադատները, 10 օր միշտ պատրաստ լինեք ժողովրդին աջակցելու համար։ Բաչին դժվարին հարցը եղել է ջրի հարցը, հիմա այսօր ես տեսնում եմ, որ այն իրականություն է դառնում։ Ծրագրի արդյունավետությունը բավականին մեծ է, քանի որ մեր հանդիպումները ցույց են տալի, արդեն մեր գյուղական համայնքներում նաև խմելու ջրի հետ կապված փոխվում է նաև մարդկանց կենցաղը, ապրելակերպը։ Մեր հանդիպումները ցույց տվեց, որ բավականին գոհ են, մարդիկ շատ գոհ են, որովհետև այսօր խմելու ջուր արդեն նաև տներում կունենան համապատասխան կենցաղային ավելի նորմալ պայմաններ։ Երկու համայնքներում էլ փոխմարզմետները լսեցին նաև համայնքներում առկա խնդիրները։ Սվերդլովցիներն օրինակ իրենց մտահոգությունն արտահայտեցին գյուղամերձ միջհամայնքային ճանապարհների անբարեկարգ վիճակի վերաբերյալ, նաև բարձրաձայնեցին դպրոցի տանիքի վերանորոգման խնդիրը։ Տիգրան Բադոյանն իր խոսքում նշեց, որ եթե բնակչությունը բարեխղճոր են, ժամանակին ու բավարար մակարդակով է կատարում իր պարտականությունները, ապա մեծանում են նաև այս կամ այն ծրագրում համայնքին ընդգրկվելու հնարավորությունները։ Վերը բարձրացրած հարցերն էլ կքննարկվեն անպայման լուծումներ գտնելու նպատակով։ Անետ Կապետյան, Հանդետ Պապանյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Վերդլով, Կաթնաջուր։
Կացել է Իմ Հայաստան համահայկական փառատոնը ավանդական բնույթ է կրում աշխարհի տարբեր անկյուններից հայկական համույթները ներկայացել են իրենց պարային համարներով։ Նախ լուսանկար Վանաձորի Շառլ Անձնավորի անվան մշակույթի պալատի բակում, որից հետո Մոսկվայից ժամանած Կիլիկիա համույթը հայ ազգային պարով ներկայացավ Լորեցի հանդիսատեսին։ Կիլիկիան Ռուսաստանի Դաշնությունում գործում է 5 տարուց ավելի։ Համույթում ավելի շատ հայուհիներ են պարում, չնայած որ նրանց կողքին հայկական պարել սովորում են նաև ռուս երեխաները։ Ազգությամբ հայ պարուսույցը ասում է, որ 3-ից 35 տարեկան հայ ու ռուս աշակերտների հետ է աշխատում։ Նրանց հետ Հայաստան գալը իսկական տոն համարեց։ Թուրքի համար ամեն տարին թեկուզ մի քանի անգամ, թեկուզ մեկ անգամ գալը իր հայրենիք դա ամենակարևոր հանգամանքներից մեկն է, քանի որ որտեղ էլ մենք լինենք, մենք մեր սրտերի կարոտով ենք այստեղ։ Դրա համար մենք մեծ սիրով ենք եկել Հայաստան և շատ շնորհակալ ենք Սփյուռքի նախարարությունին, որ այսպիսի միջոցառում է կազմակերպել և մեր բոլորին հրավիրել է դեպի հայրենիք։ Ինչու ես սիրում հայկական բարել։ Որտեղ ես հայ եմ։ Դե, երբ որ ես պարում եմ, մի անգամից ուրախանում եմ, համ էլ ես շատ եմ սիրում պարել։ Իսկ երբևէ եղել ես Հայաստանում, Հայաստանն եկել ես էլի։ Հա, ես տեղ առաջ ապրում էի։ Վանաձորի Շառլ Անձնավորի անվան մշակույթի պալատում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ և Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո անցկացվող Իմ Հայաստան համահայկական երրորդ փառատոնը, որը նվիրված էր Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի։ Փառատոնի նպատակն է ամրապնդել Հայաստան-Սփյուռք կապերը և համագործակցության հնարավորություններն ընդլայնել։ Նման միջոցառումները շատ տեղին են և պահանջված, ունենալով աշխարհասփյուռ հայություն, մենք խնդիր ունենք տարբեր միջոցառումների, մասնավորապես մշակութային ոլորտում համախմբելու և տարբեր երկրներից մեր հայրենակիցների համար մեր երկիրը, Հայաստան աշխարհը ավելի ճանաչելի դարձնելու, և շատ կարևոր է, որ այս փառատոնի ընթացքում հայկական, ավանդական, ուրեմն մշակութային տարբեր ուղղություններով արվեստի ականատես ենք մենք լինում, և այս տարի առաջին անգամ լինելով Վանաձոր քաղաքում ուզում եմ տեղեկացնել, որ օգոստոսի 8-ին Իմ Հայաստան համահայկական փառատոնի շրջանակներում երկարվեստի մասով մենք նույնպես հյուրընկալենք մեր ուրեմն հայրենակիցներին։ Սփյուռքի նախարարությունը համագործակցելով Լոռու մարզպետարանի հետ, Վանաձորի քաղաքապետարանի հետ այսօր այս միջոցառումը իրականություն է դարձնում։ Հայաստան համահայկական երրորդ փառատոնի համերգային ծրագրում բարձր կատարողականությամբ հանդես գալու, ինչպես նաև Սփյուռքում հայ ազգային պարվեստի զարգացման ու տարածման գործում ունեցած նշանակալի ավանդի համար փախմերը պարգևատրվեցին նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհակալագրերով։ Պարգևատրումները կատարեց փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Շնորհակալական ու երախտիքի խոսքով հանդես եկան փառատոնի գեղարվեստական ղեկավար Էդուարդ Եսայանը, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության Հյուսիսային Ամերիկայի հայ համայնքների կապերի բաժնի պետ Լիլիթ Հարությունյանը, տոնական տրամադրությունը շարունակվեց մինչ ուշ երեկո։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հայաստանի կրթության և գիտության նախարարության հանրապետական մանկապատանեկան ուսումնական վարժանքներն այս տարի անց են կացվում Լոռու մարզի Գարգար համայնքում, մասնակցում են 200 երեխաներ Հայաստանից և Արցախից։ Ճամբարում եղել է Վաչե Մատինյանը։ Արշավներ, ուսուցողական դասընթացներ, հայրենիքը բացահայտելու հնարավորություն, փորձությունների հաղթահարում և այլն։ Սրանք այն քիչ բաղադրիչներն են, որոնցով երեխաները մոտ 10 օր զբաղվելու են Լոռու մարզի Գարգար համայնքի տարածքում գտնվող լանջերից մեկում։ Հանրապետության մարզերի, Երևանի և Լեռնային Ղարաբաղի հանրապետության մոտ 200 պատանի ու պարմանուհի մասնակցում են Հայաստանի կրթության և գիտության նախարարության հանրապետական մանկապատանեկան կենտրոնի կազմակերպած վարժանքներին։ Նմանատիպ միջոցառումները կենտրոնի կողմից կազմակերպվում են արդեն կես դարից ավելի։ Նպատակն է եկող սերունդների մեջ ձևավորել ինքնուրույնություն, հարստացնել աղետների պարագայում անհրաժեշտ գիտելիքները, ինչպես նաև զարգացնել ռազմահայրենասիրական դասյարակությանը։ Առաջինը երեխաները սովորում են ինքնուրույնություն, կոփվում են, կազմակերպում են ինքնասիրում, ուրեմն բացումների հաղթարում, գետանցումներ, կողմնորոշում կողմնացույցով, քարտեզագրություն, ընկերասիրություն, մենք կապողուակն ենք որպես պետական կառույց Երևանի մարզերի։ Հարույթի մոտ ապրում ենք,
Խարույկի մոտ ասմուխում, Խարույկի մոտ երկում ենք, երկում ու բարում, Խարույկի մոտ արկում ենք, Խարույկի մոտ ասմուխում, Խարույկի մոտ երկում ենք, երկում ու բարում. Յուրաքանչյուր տարի հենց այս երգն է ազդարում վարժանքների սկիզբը, այս անգամը ևս բացառություն չէր։ Միասին երգեցին, ուրախացան, իսկ կազմակերպիչները մասնակիցների ներկայացին վարժանքների կարևորությունն ու անցկացման նպատակը։ Վարժանքների ընթացքում կլինեն նաև մրցումներ, կազմակերպիչներն ակնկալում են անզիջում պայքար ու արդար հաղթանակ։ Ամենակարևորը մենք պատրաստում ենք զինվորներ, դա կապ չունի, աղջիկ տղա, իրանք պատրաստ են և շատ երեխաներ կամ որ գնում են բանակ գալիս են, ասում են մենք արդեն որոշ դժվարություններ հաղթահարում ենք։ Այս տարի ուսումնական վարժանքներին մասնակցում են Լոռու, Տավուշի, Շիրակի, Վայոց ձորի, Գեղարքունիքի մարզերի, Երևան քաղաքի, ինչպես նաև Ստեփանակերտի թիմերը։ Արցախի թիմի ղեկավար Էմիլ Հովանեսյանը նշեց, որ նմանատիպ վարժանքները կոփում են այսօրվա պատանիներին, ովքեր վաղը պիտի դառնան հայրենիքի պաշտպաններ։ Սպորտային զբոսաշրջության մեծ ուշադրություն ենք դնում, որովհետև մենք գտնում ենք առաջի գծում։ Պետք է միշտ պատրաստ լինենք, որ դիմադրել և առաջ գնալ։ Դրա համար մենք կազմակերպում ենք երթաշավներ և մեր աշխատանքը ուղղված է այդ ուղղությամբ, որովհետև այսօրվա մեր պատանին վաղվա զինվորն է։ Շատերն արդեն երկար տարիներ է մասնակցում են ուսումնական վարժանքներին, տարեստարի զարգացում են իրենց գիտելիքներն ու հմտությունները, իսկ ովքեր առաջին անգամ են մասնակցում, փորձում են ետ չմնալ։ Ըստ մասնակից տղաների, նմանատիպ միջոցառումները լավ հնարավորություն են կոփելու և պատրաստվելու ծառայությանը։ Արշավներ են կազմակերպվում տվյալ տարածքում, որտեղ որ կազմակերպվում է այդ միջոցառումը, ծանոթանում են հենց տեղանքի հետ։ Կարևորությունը մեծ է, մենք տարբեր տեղերից եկած երեխաների հետ ծանոթանում ենք և կոփվում ենք։ Ամենակարևորը այն է, որ կարողանում ենք երեխաների հետ ընդհանուր լեզու գտնել, մեկս մյուսին ենք լավ հասկանում, այսինքն ընկերասեր ենք ավելի շատ դառնում, հայրենասեր և ամենաշատը բնապահպան, այսինքն շարունակում ենք մաքրել նույնիսկ տարածքները, իրար հետ խաղալ, բազում արշավանքների մասնակցել, ու ամենից շատ լավ է։ Արշավների ժամանակ սովորում ենք պալատկավրանները ավակել, քանդել, գետնանցում բարձունքների հաղթարում և անտառային կյանքին ենք հարմարվում։ Առաջին օրվա կեսին արդեն սկսված են մրցումները, առաջին օրը թիմը պետք է հաղթահարի տարբեր դժվարություններ, մնացած օրերին կմասնակցեն արշավների, քարտեզագրման դասընթացների և այլն։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գարգար։ Մելի ազամբյուղն այսքանով սպարված, կարճատև դադարից հետո հերթը եղանակային կանխատեսումներին է, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն, բարի դուրեր, հաջողություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 20 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 14 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 12 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 18 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Մարզկենտրոն գիշերը կանխատեսվում է 19 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 21 ցերեկը մինչև 31 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը հուլիսի 28-ին օրվա երկրորդ կեսին ժամանակաժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուր գնացում մինչև 20 մետր վարկյան, օդի ջերմաստիճանի նվազում է սպասվում 1-ից 2 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։